Բարև ձեզ, կփորձենք այսօր խոսել խոցային հիվանդության մասին։ Ինչ է իրանից ներկայացնում խոցային հիվանդությունը։ Դաստամոքսի լորձաթաղանթի մինչև ենթալորձային շերտը հասնող դեֆեկտն է, որով և տարբերվում է էրոզիաներից, քանի որ էրոզիանները մինչև ենթալորձային շերտը չեն հասնում։ Ստամոքսի և 12 մատնի աղու խոցային հիվանդությունը, ուրեմն բուժման բացակայության դեպքում ինքը կարող է քրոնիկացվել և ընդհանալ սրացումներով և ռեմիսիաներով։ Սրացումների ժամանակ խոցի առկայությունն է լինում, իսկ հանգստի ժամանակ արդեն լինում է սպիացում, սակայն մեծ խոցերի դեպքում այդ սպիացումը չի լինում, խոցը ամբողջությամբ չի փակվում։ Ստամոքսի և 12 մատնյա աղու խոցերը բավականին հաճախ հանդիպող հիվանդություններ են, հանդիպում են հիմնականում երիտասարդների մոտ 12 մատնյա աղու խոցերը, իսկ մեծահասակների մոտ հանդիպում է 60 տարեկանից բարձր տարիքով մարդկանց մոտ հանդիպում է ստամոքսի խոցերը։ Հիմնական պատճառը հանդիսանում են ուրեմն Helicobacter pylori-ով պայմանավորված, որը հանդիսանում է մոտավորապես ստամոքսի խոցերի 95% դեպքերում է հանդիպում, իսկ 12 մատնյա աղու խոցերի դեպքում 99% դեպքերում։ Helicobacter pylori-ով պայմանավորված խոցերն են, այնտեղ ունենք այլ ագրեսիվ հարուցիչներով պայմանավորված, հիմնականում լինում են այրվածքներն են պատճառը լինում են օտար մարմինները կամ այլ միկրոբային խնդիրները, նաև լինում է թիրեոտոքսիկոզի ժամանակ։ Խոսենք նաև ախտորոշման մեթոդներից, ախտորոշվում է Helicobacter pylori-ն, նաև մի քանի մեթոդներ ունի ախտորոշման, ինվազիվ և ոչ ինվազիվ, ինվազիվը ախտորոշվում է դա գաստրոսկոպիայի ժամանակ վերցված բիոպտատով, որը հանդիսանում է լավագույն միջոցը ստամոքսաղիքային տրակտի ախտորոշման համար, և այստեղ բիոպտատի միջոցով կատարվում է հետազոտությունը։ Ոչ ինվազիվ մեթոդներից են համարվում նաև կղանքի արյան հետազոտությունը, որտեղ հակամարմիններ ենք որոշում, և C13 կամ C14 իզոտոպերով շնչական ախտորոշման մեթոդները։ Բուժումը կայանում է, պետք է Helicobacter pylori ոչնչացումը ապահովենք և անտացիդներով կարողանանք նվազեցնել նաև ագրեսիվ գործոնները, եթե իհարկե կա Helicobacter pylori, իսկ եթե ոչ, ապա ընդհանուր սիմպտոմատիկ բուժում է ընդհանում։ Կլինիկական պատկերը, ուրեմն կլինիկական պատկերը կարող է լինել անախտանշան կամ ախտանիշներով, անախտանշանների դեպքում հիվանդը չի նշում ոչ մի ցավ, չի նշում փքվածություն եւ այլն, ախտանշանային եւ անախտանշանային խոցեր կարող ենք ունենալ, այստեղ ախտանշանային խոցերը, երբ որ հիվանդները նշում են ցավ, փքնածություն, փորլուծություն եւ կարող է լինել նաեւ ցավ էպիգաստրալ շրջանում, իսկ սոված կամ կուշ ցավեր ստամոքսի ժամանակ լինում է ուտելուց հետո առաջացող ցավեր կամ առավոտյան առաջացող ցավեր, երբ որ հիվանդը արթնանում է քնից, և 12 մատնյա աղու խոցերի ժամանակ լինում են սոված ցավեր, այսինքն ցավը լինում է ուտելուց մոտավորապես 4-ից 5 ժամ հետո։ Վկնածություն է, փորկապություն, փորլուծություն, դիսպեպտիկ երևույթներ, այրոցի զգացողություն և այլ գանգատներ է հիմնականում, սովի զգացողություն և այլ գանգատներ։ Ստամոքսի խոցերը չի կարելի թողել առանց բուժման, հետևաբար շատ կարևոր է ժամանակին բուժել և թույլ չտալ, որպեսզի վերածվեն քրոնիկ խոցերի։